Բերքարատ Հայաստան նախաձեռնության հիմնադիր, ֆերմեր, Բերքարատ Հայաստան, ով որ չգիտի դրա մասին, Բերքարատ Հայաստան Facebook-ում գտեք, միացեք, այնտեղ Հայկ մեր մեծ հարցաշար կտա, որ մի շաբաթ կլրացնենք այդ հարցաշարը, հետո կդառնանք խմբի անդամ, ու այնտեղ հյուրատեսության թեմայով լիքը հետաքրքիր հարցեր է քննարկվում, ու շատ-շատ մարդիկ կան վարվող աչքերով հյուրատեսության թեմայով մտածող այդ խմբում, այն միկրոֆոնը վերցրա. Հայկը կպատմի, ինչի մասին է պատմում Հայկը, ինչպես մեծացնել եկամուտը աճեցնելով նոր և բարձրակարգ մշակաբույսեր։ Բարձրարժեք։ Բարձրարժեք, հա։ Բարև ձեզ, նորից։ Նաև կուզեի հասկանանք Բերքարատ Հայաստան խմբից ինչքան մարդ ունենք այստեղ, նաև բոլորս ձեր բարձրացնենք։ Գրավել են մեր դալիճը։ Ես այսպես է պլանավորել էի, հենց խմբում գրել էինք, լավ ագիտացիա ենք արել, որ այստեղ ենք լինելու, եկեք տեսնենք, իրար ծանոթանանք, շփվենք, ու նաև դա է մեր խմբի գաղափարներից մեկը, ամբողջ Հայաստանի գյուղատնտեսներին, գյուղատնտեսություն սիրողներին, զբաղվողներին իրար կապել այսպես ասած, ու ցանց ենք դառնում, էլի։ Այսօր կխոսենք բարձրարժեք մշակաբույսերի մասին ու ինչպես ավելացնել դրանով նաև ձեր եկամուտը։ Մի քիչ խմբի պատմությունից պատմեմ, ուրեմն 2017 թվականի հունվարին հիմնադրեցինք, հենց բանակի օրվա հետ համընկավ, հունվարի 28-ին խումբը բացեցի, մի քանի ընկերներով էինք, մի 5-10 հոգի, որոշեցինք այդպես առանձնանանք ու մեզ հետաքրքիր թեմաներով զրուցենք գյուղատնտեսության մասին, ու այս պահի դրությամբ արդեն ունենք 6300-ից ավել խմբակիցներ, ու մեկ ամսվա վիճակագրությունը մեր 700-ից ավել գրառում է լինում խմբում, տեսնում եք 11000-ից ավել մեկնաբանություն տարբեր ձևի ու 25000-ից ավել արձագանքներ, լայք, սրտիկ, Սմայլիկ և այլն, այդպես։ Ես քարտեզն եմ փորձել նաև կազմեմ, տեսնենք, որ բնակավայրերից մեր խմբում մարդիկ կան ու համարյա ամբողջ Հայաստանը և Արցախը մեջը ներառված էր, Բագրատաշենից մինչև Ագարակ, այդպես ամենաարևելյան կետով եթե նայենք, կարծեմ Հաթերք գյուղն է այնտեղ, թե Մադաղիսից էլ կային խմբում մարդիկ, այդպես… Հաթերքից էստեղ էլ մարդ ունենք, տաղավարում ենք։ Հա, գիտեմ։ Գիտեմ, հենց ինքը մեր խմբից է սանվել է, այդպես, ու ընկրկել ենք ամբողջ Հայաստանը, անընդհատ ակտիվ քննարկումների մեջ ենք, ով ինչով է զբաղվում, ինչ է լավ անում, իմիջ այլոց այդպես կարգախոս էի նաև դրել, որ խմբում գլուխ գովալը խրախուսվում է, այսինքն ով ինչ աճացնում է, ով ինչ լավ արդյունքներ ունի, հրապարակային եկեք գլուխ գովացեք։ Ես էլ մի քանի օրինակներ ինչով ենք մենք զբաղվում, բոլոր նկարները վերցված են մեր խմբից, տեսնում եք, ունենք ինտենսիվ ծիրանի այգիներ մշակող, ունենք բարձրարժեք այդպես մշակաբույս այդ բանջարեղեններ աճացնող, իմիջ այլոց ինքը էստեղ է գնելը, գնելի պլասասոֆերն են այդ մեջտեղ ու կտեսնեք, ունենք տնկարանային տնտեսություն ունեցող ընկերներ, զբաղվում ենք նաև ագրոտուրիզմով, ճիշտ է անցած տարի մի քիչ պասիվ էինք, բայց այս տարվանից նորից հույս ունեմ, որ կշատացնենք մեր տուղերը, այդպես հավաքվում ենք ընկերներով, գնում ենք որևէ ֆերմերի մոտ, տեսնում ենք ինքը ինչպես է աշխատում, ինչ է անում, փորձի փոխանակում ենք անում իրար հետ, այդպես ծանոթանում ենք և այլն։ Ունենք նույնիսկ սիրամարգ պահողներ, որ լուրջ այդ գործի մեջ են խորացել, ասենք տարբեր սպեցիֆիկ այդպես թռչումներ են աճեցնում։ Մսի համար են պահում, թե։ Ես առաջարկեցի իրեն, որ մի հատ մորթ ենք, փորձենք, բայց չհամաձայնվեց, ասեց 100,000 տեղ մի հատի գինը, եթե համաձայնես, ասեց խնդիր չկա։ Տեսնենք, համոզելու պրոցեսում եմ, տեսնենք, եթե սիրամարգը լավ ձերիկատեսային միս ունեցավ, կարելի դրա բիզնեսով զբաղվել, ինչի չէ։ Եվ նաև մի օրինակ էլ Վարդերի ջերմոց, այդպես նկարն եմ դրել, շատ հետաքրքիր ձևով այս մարդը իր մոտ Վարդեր էր աճացնում։ Այս մեր խմբակիցների մասին, հիմա, կուզեմ մի քիչ զրուցենք ընդհանուր գյուղատնտեսության բիզնեսի մասին, ինչպես գործը սկսել, ինչից սկսել ու որ պատկերացնեք ընդհանուր համակարգը ինչպես է աշխատում։
Սա մոտավոր սխեման գյուղատնտեսության արժեշրթայի, այսինքն ստեղծումից մթերքի սնունդի մինչև վերջնական սպառող ինչ էտապներով է անցնում այդ ամբողջ պրոցեսը։ Ելակետային հումքային ընկերություններ, այսինքն երբ դուք սկսում եք գյուղատնտեսությամբ զբաղվել, պարզ է առաջնահերթ պետք է ձեր համար հասկանաք, սեր որտեղից եք գնելու օրինակ, պարարտանյութ ումից եք գնելու, ում խորհրդատվությունից եք օգտվելու որպես մասնագետ, ինչ պարարտանյութեր, ինչ թունաքիմիկատներ եք օգտագործելու կամ չեք օգտագործելու, արդյոք ապահովագրություն անելու եք թե ոչ, դա ելակետային այն սկզբնական ոնց որ բաղադրիչներն են, որ ձեզ պետք է գործը սկսելու համար։ Հաջորդ էտապով գալիս ենք ֆերմերներ, դա արդեն մենք ենք, որ զբաղվում ենք այդ գործունեությամբ։ Մենք ելակետային ընկերություններից վերցնում ենք այն ամենը, ինչ մեզ պետք է մեր գործը սկսելու համար։ Աջացնում ենք բնամթերք, մսամթերք, կաթնամթերք եւ այլն։ Ու մեղր նաեւ։ Մեղրից այստեղ մարդ կա ներկա։ Լավ, դա առանձին մեղրը թեմա է, ինձ թվում է արժե մի հատ առանձին նույնիսկ հավաքվել մեղրի մասին զրուցելու համար։ Հաջորդ էտապով գալիս են միջնորդ առևտրականները, որոնք արդեն ֆերմերներից գնում են պատրաստի իրենց աճեցրած բնամթերքը ու հաջորդ շրթաներին են իրենք մատակարարը։ Սնունդ արտադրող ընկերություններին, որպեսզի վերամշակվի մթերքը, դառնա ինչ-որ ուրիշ սնունդ, օրինակ ասենք թար միրգը դառնա չիր և նոր գամ հասնի ռիթեյլ մանրածախ ցանց, և մենք արդեն որպես սպառող մանրածախ ցանցից գնենք այդ ամեն ինչը։ Շատ կարևոր է, որ դուք հասկանաք ձեր որ էտապում, որ աստիճանին եք ձեր գործը դուք պատկերացնում։ Կարող եք լինել միջնորդ կազմակերպություն կամ առևտրական, կարող եք սնունդ արտադրող վերամշակող դառնալ, կարող եք մանրածախ ցանցում աշխատել, չգիտեմ, գարաժ ասենք թեկուզ վերցնեք, դարձնեք մրգի բուտկա, այսպես ասած, ու սկսեք մանրածախ վաճառքով զբաղվել, կարող եք աճեցնելով զբաղվել, ֆերմեր դառնալ։ Ես իմ համար ընտրել եմ օրինակ ֆերմեր տարբերակը, ու բայց շրթայի մեջ տեսնում եք, ֆերմերները պարտադիր չէ, որ միշտ աշխատեն միջնորդ առևտրականների հետ, կարող եք և ուղիղ կապ ստեղծել հենց ձեր հաճախորդների հետ և անմիջապես մատակարարել հենց իրենց այդ սննդամթերքը, որ իրենք օգտագործում են։ Սա ճիշտ է մասշտաբային դեպքում, ասենք երբ 10 հեկտար ինչ-որ բանջարեղեն եք աճացնում, այս մոդելը չի աշխատի, բայց փոքր տնտեսությունների համար լավ տարբերակ է։ Եթե ունեք բազմապիսի աճեցող բանջարեղեններ, կարող եք և ամեն շաբաթ, ասենք ինչ-որ փաթեթներ, զամբյուղներ պատրաստել, այդպես տարբեր բանջարեղենային, և մատակարարել կոնկրետ սպառողներին ձեր հաճախորդներին։ Հիմա հեռանկարային ուղղությունները, օրինակ ես իմ փորձով ոնց որ դուրս բերած մի քանի ուղություններ եմ այստեղ նշել, որ տեսնում եմ, որ Հայաստանում ռեալ հեռանկարային կարող են լինել։ Նոր մշակաբույսերի մասով առաջնահերթ լավ տրենդային է, այսպես ասած, օրգանական մեթոդներով աճեցումը։ Այստեղ էլի վստահության վրա շատ բան կա, որովհետև օրգանիկ սերտիֆիկացումը ինքը բավական գիտե բարդ պրոցես է և ժամանակատար, բայց եթե դուք ռեալ աճացնում եք այդ պահպանելով բոլոր օրգանիկ ստանդարտները, ձեր հաճախորդները, ձեր կլիենտները, այսպես ասած, էլի վստահություն վստահելով ձեզ, վստահության վրա հիմնվելով շատ հանգիստ կարող են գնել ձեր մթերքը, իմանալով, որ ինքը ռեալ լավ օրգանիկ ձևով է աճեցված։ Նոր սորտերի և արժեքավոր բանջարեղեններ, շատ կարևոր է սա, առանձին սլայդով դրա մասին կխոսենք նաև, որովհետև մեր սննդակարգում կան բազմաթիվ ավանդական բանջարեղեններ, նույն պամիդոր, վարունգ, այսպես ասած բիբար և այլն, որ դրանք ձանձրացրել են մի տեսակ նույնիսկ սպառողին, նոր թար հետաքրքիր սորտեր, նոր տեսակներ ուզում սպառողները, կարելի է դրա վրա նաև աշխատել, և նոր սորտերի մրգեր։ Քանի տեսակ տանձ, օրինակ մենք գիտենք, որ հիմա օգտագործում ենք, երևի 2-3 մաքսիմում մեր լեգենդար անտառային գեղեցկուհին, օրինակ մալաչա ու ուրիշ էլ մտքից չի գալիս հիմա, բայց այս պահին ես իմ այգում դրել եմ 5 տեսակի, 5 սորտի նոր տանձ, որ մի 5 տարուց հույս ունեմ դրա բերքը կունենամ արդեն։
այսինքն նոր սորտ էր, ավելի հետաքրքիր համեր, ավելի տեսքով տարբեր մրգեր են մեզ պետք։ Կարելի է նաև սրա վրա աշխատել, որ և որակային տարբերվեն և համային ավելի հետաքրքիր բաներ ստանան։ Նոր սննդամը թերքի հետ կապված, շուկայում շատ-շատ մեծ պահանջարկ եմ սկսում ունենալ որակյալ չրերը, մուրաբաններ, ջեմեր, մարինադներ, նեղրը, տնական օղի գինի և մսամթերք և կաթնամթերքը։ Եթե այս մթերքները դուք կարենաք արտադրեք լավ որակի, ռեալ լավ որակի ու հանեք շուկա, դուք հաստատ կգտնեք ձեր սպառողը։ Ես խմբում նաև մեր Բերքարատ Հայաստանում պարբերաբար դնում եմ վաճառքի հայտարարություններ մեր արտադրողները, ու ես հետևում եմ, ասենք, արձագանքի հաճախորդների, ովքեր գնում են, հետո ինչ դժգոհ էին, գոհ էին, նորից են գնում, անընդհատ այդ վիճակագրությունը ոնց որ տեսնում եմ, ու ըստ դրա արդեն պարզ է դառնում, թե ինչը ավելի շատ պահանջարկ ունի ու հետաքրքրություն ունի մարդկանց մոտ։ Այդպես դուրս եմ բերել այս մի քանի սննդամթերքները և իրացման ուղիների մասով, և շատեր դեպի լսել եք gazark.am կայքը, այդպես առաքման ծառայությունը բանջարեղենի մրգերի, տարբերակներից մեկը հենց օնլայն պատվերով առաքում, օնլայն վաճառք։ Մենք մի ընկեր ունենք Հերհեր գյուղից, մի հայտարարություն դրեց և կես ժամվա ընթացքում ամբողջ իր այդ հավաքած գյուղից հավաքած մթերքը վաճառվեց, ու ինքը Հերհեր գյուղից մի շաբաթից բերեց առաքում արեց այդ ամբողջը քաղաքում։ Այսինքն Facebook-ը լիա դարձել է լուրջ գործիք, որ դրա միջոցով կարան մարդիկ իրանց գյուղի կամ իրանց ֆերմայի մթերքը իրացում ապահում են։ Կարան, բայց հաճախ սխալն անում ես, դրա մասին ենք ասում, էլի որ ցանկալի որ տան այդ գործով զբաղողներին, այսինքն բաժանում էլի, որտեղ շատ տեսնում ենք նույն յուղ մթերքը տարածել շատ անարդյունավետ տարբերակով են տարածում ու արդյունքը ոչ միշտ է որ լավ է լինում, էլ հենց հետո։ Ու հետո ասում են Facebook-ը չի աշխատում, բայց Facebook-ը աշխատում է, իրենք են սխալ աշխատում։ Կա ու նույն պոտենցիալը առելի գործ լավ սկսելու, կա միջնորդ կազմակերպությունների ոլորտում։ Այսինքն եթե դու լավ որակի սնունդ մատակարարող միջնորդ կազմակերպություն դառնաս, ունենաս քո ֆերմերներին, որոնցից դու վերցնում ես մթերքը, ու այդ ամեն ինչը պլանավորված, համակարգված ճիշտ ձևով արվի, հաստատ այդ գործում էլ մեծ պոտենցիալ կա և հեղանկար կա։ Եվ սննդի օբյեկտներ մթերային խանութներ։ Ես միշտ այսպես զրույցների ժամանակ գյուղերը մանավանդ, որ գնում ենք խոսելու, ասում եմ, որ դուք պարտադիր ուսումնասիրեք, նայեք, թե ձեր տարածքում ինչքան սննդի օբյեկտներ, ռեստորաններ, կաֆեներ կա։ Օրինակ գնացել էինք անցած շաբաթ Վարդենի գյուղ, Գեղարքունիքի մարզում, Հայաստանի ամենամեծ գյուղն է, փաստացի 10,000 ծավալ բնակիչ ունի այդ գյուղը, ու զրուցում էինք, ասում եմ, իսկ դուք փորձել եք սեզոնին, ամառային սեզոնին Սևանի շրջակայքի այդ հանգստի օբյեկտների մատակարարենք, ասենք ձեր գյուղի պանիրը։ Պարզվեց ամբողջ լսանից ոչ մեկ նույնիսկ չի մտածել դրա մասին, որ կարելի է այդպես բան անել, գնալ ասենք այդ օբյեկտի հետ խոսել, ամեն շաբաթ, չգիտեմ, 10 կիլոգրամ պանիր տանել իրենց մատակարարեն։ Շատ կարևոր է, որ դուք հասկանաք, թե հենց ձեր տարածքում, ձեր մոտիկ ինչ սպառման կետեր կան, որտեղ կարող եք ձեր մթերքը նույնպես մատակարարել և իրացնել։ Նույն ձևի մթերային խանութները, մեր թաղամասում, օրինակ Ավանում, 100 մետրի վրա ես մի անգամ հաշվեցի, մոտավորապես 8 մթերային խանութ կար, ու բոլորը բանջարեղեն վաճառում էին։ Հիմա ի՞նչն է խանգարում, որ ասենք դուք էլ նայեք ձեր տարածքի մոտիկ ինչքան կան, ու բոլորի հետ էլ սկսեք շփվել, բոլորին սկսեք առաջարկել ձեր մթերքը, էլի ոչ մի խնդիր դրանում։ Ճիշտ է, միշտ որ կազմակերպություններ ես ավահրամելի կասի ավելի ճիշտ աշխատելու մոդելը, բայց եթե չի գալիս միշտորդը քո մոտ, քեզ չի ճանաչում կամ չգիտես, ինչի անձամբ չանես այդ ամեն ինչը, նույն այդ միշտորդի աշխատած գումարը նույնպես քեզ էլի մնա։ Էլի տարբերակ է, փոքր ֆերմերային տնտեսությունների համար լեան աշխատող։ Էլի օրինակներ բերեմ մեր խմբից, այստեղ կճանաչեն երևի մարդիկ նույնիսկ նկարները։ Ուրեմն Վարդաբլուր գյուղից բրոկոլի մարինադ են այդպես սարքում, գյուղացիներ կոոպերատիվ արտադրական, ու Բերքի փառատոնին էլ իրենք լավ վաճառքը արեցին իրենց պատրաստածները, այսինքն գյուղացու պատրաստած տնական, այսպես ասած, մարինադ բրոկոլիի։
մենք խմբակից ունենք, որ Գավառ քաղաքում իր սեփական տան պատվալում զբաղվում է կախասնկի արտադրությամբ։ 50 քառակուսի մետր տարածք ընդամենը։ Այն ու տղան կախասնկը աճացնում, բանը երբ ճանաչում ես, չէ՞, բան Վիգենի Ավարից։ Ահա, Գավառից։ Հեսա իրանց մասը բիզնեսի սետ են, կարելու ավելի ուրիշի մասը։ Ավելի մանրամասը, այլամը հետո։ Մեր ակումբականը, մեր կուրսերը մենք իմաստացել։ Հա։ Այս ամենաաչ կողմի ջերմոցի նկարը, որ տեսնում եք, սա արդեն իսկ քաղաքում է, նոր հիմնադրված ջերմոց է, 250 քառակուսի մետր։ Ու զբաղվում է ռուկոլայի աճեցմամբ այդ տան։ Էլի մեր ընկերներից են ռուկոլա։ Ռուկոլային աճացնում։ Ցույց կտամ, կարծեմ պիտի լինի սլայդերի մեջ բույսի նկարը։ Բավական թանկարժեք էլի կանաչ հեղեն է ինքը, կիլոգրամը 3-4000 դրամի սահմաններում վաճառքի։ Ու ոչ մի ձևով, ոչ մի բանով չի տարբերվում այդ կանաչու աճեցումը, ասենք մեր ավանդական դարձած ռեհանի կամ սամիթի աճեցումից։ Նույնը մշակման տեխնոլոգիա է, հասկացա։ Այստեղ տեսնում եք նաև մալինայի տարբերակները ու այս աջ կողմի ներքևինը, դա արդեն իմ աճեցրած բանջարեղենն է։ Անցած տարի առաջի անգամ փորձնական այդպես աճեցրել էի, մոտ 6-7 տեսակի տարբեր կարծրաժեք մշակաբույսեր էին։ Հիմա մեր սննդակարգի մասին մի քիչ էլ նայենք, ընդհանուր մեր, ես մոտավոր հաշվել եմ, ասենք մենք սննդի մեջ տանը ինչ տեսակի բանջարեղեններ ենք օգտագործում։ Տեսնում եք, կարտոֆիլ, լոլիկ, տակդեղ, բադրջան, այսպես բաժանել եմ նաև սանդղակով։ Սա մեր ավանդական է, որ 30-50 տարի մեր ծնողները, պապերը այս բանջարեղենները օգտագործում են, բոլորս գիտեք սրանց մասին։ Ու սրանց գներն են շուկայում տեսնում են, ցածր են լինում, ասենք համեմատած այդ բարձրաժեք մշակաբույսերի հետ։ Հիմա, որպեսզի այս նույնը դուք չաճացնեք ու այդ նույն այդ գնի սահմաններում շուկայում սկսեք վաճառել, կարելի է փոխարինել այս ամեն ինչը, այդ նույնի ազգական, բայց ավելի բարձր որակ, ավելի հետաքրքիր համ ու ավելի բարձր գին ունեցող ազգակից բույսով։ Բոլորը հնարավոր է փոխարինել։ Նույն կարտոֆիլը, օրինակ, ավանդական մեր կարտոֆիլն է, կա դրա կարմիր տեսակը, ու կարմիր կարտոֆիլ հիմա հետաքրքրվում է սպարդողները, պահանջում են։ Ինչ? Բանանի կարմիրն է կա։ Եկուս, վեր է կրկնակ գնում։ Թանկի ու անհամ ավելի։ Գույնի համար իսկ թվում է արդողներ կլինի։ Չէ, օգտակար է շատ դրա համար է թանկ։ Նույնը լոլիկը կա, ասենք մեր ավանդական սովորական կարմիր լոլիկ կա, դրա վարդագույն տարբերակը կա, սև կա, դեղին։ Սկսեք տարբերակ ուրիշ ձևով աճացնել, ուրիշ ազգակից բույսեր աճացնել։ Ու ստեղ արդեն ռազմավարություններից խոսենք, այս ավելի շատ վարամի ոլորտն է։ Մարքեթինգային ռազմավարությունները, ինչպես գյուղատնտեսական շուկայում կարող եք դուք հաջողության հասնել։ Առաջինը, տարբերվիր, օրինակ նույն սմբուկի մասով, բադրջանի մասով, բոլորը աճացնում են սև սմբուկ ավանդական, ես աճացրել եմ այս գծավոր վարդագույն սմբուկից, կամ սպիտակ տարբերակը դրա սնկի համունի հետաքրքիր, շամպինյոնի համու, այս խնձորի գաղափարը օրինակ, մեր խմբից է, էլի նոր գեղից է տղան, չգիտեմ այստեղ եկել է, այսօր թե չէ Ռաֆայել անունը, իր խնձորների վրա այդպես տարբեր կպցնում անվանական մարդկանց համար, իր ապրանք շուկայում տարբերվում է արդեն սրանով, ու ավելի բարձր գնով ինքը շատ հանգիստ սա կարող վաճառի։ Նույն ձևով էլ կարելի է պատվերով, ասենք մի ծառը դառնում է, չգիտեմ, գագիկինը, բոլոր այդ ծառի մրգերի վրա կպցնում եք գագիկ այդպես, ու աշնանը այդ ամբողջ բերքը գագիկը գալիս ձեզնից արդում է։ Գողանալ չի ստացվի։ Հաստատ ոչ մեկ ուրիշը չի կարելի։ Գագիկ դուրուտ է։ Երկրորդ տարբերակը, աճեցրու նույնը, բայց ավելի որակով։ Եթե դուք կարենաք ստանաք, ասենք նույն բանջարեղեն ինչ-որ շուկայում կա, բայց շատ ավելի բարձր որակի ու վստահ լինեն աճախորդներն էլ, որ էլի օրգանիկ մեթոդներով եք աճացրել, հաստատ իմացեք, որ էլի սպառումը կա։ Ու որում ինչին շուկայական գնից հաստատ 10-15% ավելի թանկով կկարողանաք վաճառել։ Այդ այդպես, երրորդը իմ ամենաչսիրած ռազմավարություններից մեկը վաճառքի քինգցիր։
ես դա այդպես եմ ասում, ես դա չեմ սիրում ինչի համար, որտեղ 10 տարի աշխատել եմ վաճառքի ոլորտում ու միշտ աշխատել եմ գինը պահել ստաբիլ, գինը պարտադիր, աշխատեք նույնը պահել, բայց բարձացրեք հաճախորդի համար արժեքը ապրանքին, որ իր համար ավելի արժեքավոր դառնա դա, գինը կարա նույնը մնա, դուք մրցակցեք որակով, դուք մրցակցեք ավելի արժեքավոր ապրանքով, չի կարելի շուկայում գին գցել, դա այն ծայրահեղ տարբերակնա, ոնց որ մասայական ոչնչացման զենքի պես, էլի, որ եթե դեմպինգ արեցիր գնային, համ քեզ ամնաս լինելու, համ ամբող շուկային ամնաս տալու։ Իմ ամենաչսիրած տարբերակներից մեկն է, բայց էլի ռազմավարությունը, կարելի ասենք, չգիտեմ, փոքր ժամանակահատվածի համար կամ չիրացված ապրանքի համար դա կիրառել է, բայց ոչ անընդհատ։ Եվ ամենավերջինը, ավել լավ է աճեցնես նոր բույսեր, այստեղ 6 տարբեր բույսեր նոր բույսեր եմ ընտրել, բայց հավատացեք մոտ 40-50 անուն ցուցակով կարող եմ տալ, եթե հետաքրքրվող կա, որ այս բույսերը մեր շուկայում շատ-շատ քիչ են հիմա աճացվում, սիրողական մակարդակով նույնիսկ, ու սրանք կարելի է էլի մասայականացնել, ոնց որ ժամանակի բրոկոլիներ մեր համար արտասովոր, բայց հիմա դարձել է համարյա ազգային բանջարեղը։ Սրանք էլ կարելի ամտցնել մեր սննդակարգ ու այդպես իրան մասայականացնել, շուկայում էլ լավ վաճառք ունենալ։ Օրինակ կոլրաբի մասով դա այդպես բողկի ու կաղամբի ինչ-որ խառնուրդի պես բան է ինքը, նույն կաղամբի մշակման տեխնոլոգիա է էլի աճում, ոչ մի տարբերություն, բայց դրա գինը կիլոգրամը 2000 դրամ, սասում վաճառում էին կարծեմ 3000 դրամ նույնիսկ։ Հա, ու մի գլուխը լինում է կիլո 200 կիլո 300 գրամ նույնիսկ, այդպես ասեմ ձեզ։ Հետո էլ պակչոյի փառատոն կա։ Կարելի է փառատոն են բանալու։ Կարելի է։ Նույն արտիշոկը, գիտեք ինչ գներ է, մի հատիկ կարծեմ 800 դրամ է, թե ինչ մի գլուխը դրա։ Բավական թանկարժեք վաճառվող բույսեր են, բայց մշակման ձևը, մշակման տեխնոլոգիան նույնն է, ինչ որ մեր ավանդական վարող պամիդորին, ոչ մի տարբերություն։ Ու սերմերն է շատ հեշտ հասանելի է, կարող նույնիսկ Ռուսաստանից պատվիրել, ասենք պոչտայով գա ձեր մոտ, սկսեք աճացնել, ինչի չմտցնենք սա մեր մշակույթի մեջ, մեր սննդակարգի մեջ, ու սա մասայականացնենք։ Այդքան ժամանակը, հա։ Այսքանը, վերջ։ Շնորհակալություն, որ լսեցիք։ Շնորհակալություն։